Esa gan kes kutena. Բարի երեկո սիրելի ֆուտբոլասեր, բարեկամներ, Աֆել Արմենիա YouTube-յան ալիքի եթերում վարկյաններ անց կտրվի հերթական խաղային շաբաթվա մեկտարկը ու բացման հանդիպումը անգլիական դիմակայություն կարելի է համարել Աֆելի շրջանակներում մրցում են միմյանց դեմ Մանչեսթեր Սիթին ու Չելսին շատ հետաքրքիր հանդիպում է իսկապես սպասվելու մեզ այս 50 րոպեների ընթացքում եկեք արագորեն ծանոթանանք թիմերի հայտարարությունների հետ ու սկսենք արդեն Մանչեսթեր Սիթիի կազմից դարպասը պաշտպանում է Տիգրան Բարսեղյանը համար 99, Սիլա Բուբա համար 2, Ռոբերտ Խելղացյան համար 4, Արտաշես Արաքելյան համար 5, Անատոլի Գաբրիելյան համար 7, Նաթիմի ավակն է Ալեն Սահակյան համար 9, Արշակ Պողոսյան համար 14, Արտուր Ալավերդյան համար 44 եւ Նարեկ Սարգսյան համար 77 Ամեն ինչ պատրաստ է հանդիպան մեկտարկի համար կա մրցավարի սուլուչ ու մեկտարկած այս հետաքրքիր հանդիպումը ծանոթացնել նաև Չելսի հայտարարությանը դարպասը պաշտպանում է Էրիկ Պողոսյանը համար 1, Տիգրան Չուխաջյանը համար 3, Գևորգ Հովանեսյան համար 5, Գրիշա Գրիգորյան համար 6, Արմեն Ասատրյան համար 8, Գյորգի Իսրայելյան համար 9, Ալեքսանդր Նալբանդյան համար 10, նա այսօր Չելսի ավակն է, Արսեն Ասատրյան համար 11, Վագն Խանսապետյան համար 15, Վլադիմիր Ալավերդյան համար 18, Ժորա Հակոբյան համար 20 և Էրիկ Հարությունյան համար 21 Հարությունյանն է իմ այնց գնդակով ուղարկեց առաջ, բայց Խելղացյան այստեղ վերահսկում էր իրավիճակը, այո, շատ հետաքրքիր է ստացվել մինչև այս հանդիպում նաև մրցաշարային հաղորդակցում պատկերը այս պահին Չելսին երրորդն է 4 հանդիպումից հետո ունի իր ակտիվում վաստակած 7 միավոր, ունի 1 ոչ ոքի, 1 պարտություն եւ 2 հաղթանակ Չելսին 4 հանդիպումներից հետո, նույնքան անցկացած հանդիպումներից հետո Մանչեսթեր Սիթին ունի 6 միավոր իր ակտիվում, Սիթին կրել է 2 պարտություն, տարել 2 հաղթանակ ու այսօր որն է հետաքրքիր, Սիթին իհարկե հաղթանակի դեպքում կշրջանցի մրցաշարային հաղորդակցում Չելսին ու Բորուսիա Մյունխեն-Գլադբախին, բայց կսպասի իհարկե Գլադբախի անցկացնելիք հանդիպան, հիմա Սարգսյանի փոխանցումը լավն է դեպի Ալավերդյանը Կրկին ետեղարկում Ալավերդյանը դեպի Սարգսյանը, բայց մի փոքր ուժեղ ստացվեց այստեղ փոխանցումը ու Արաքելյանի բաժնասավ գնդակը եւ հիմա արդեն եւս մեկ գրոյի փորձ, բայց այստեղ Չելսին չեզոքացեց Սիթի գրոյը, Չելսի հակագրոհ Ասատրյան, բայց Արաքելյանը շատ հաջող պաշտպանվեց այս իրավիճակում Պողոսյան մի փոքր հեռու թողեց Պողոսյանն էլ այստեղ գնդակը Նալբանդյանն է հաջող խլում իրականացնում, իսկ այստեղ արդեն խախտեց Ալավերդյանը խաղի կանոնները Գրիշա Գրիգորյանի դեմ պայքարում ու ստանդարտը նշանակում մրցավարը Նալբանդյան հերվից փորձ, բայց շեղությամբ ստացվեց Նալբանդյանի կատարած հարված, այո, անմիջապես հարվածեց Նալբանդյանը այս իրավիճակում, բայց իհարկե բավական հեռու է տարածություն ու Բարսեղյանը նկատելով գնդակի ուղղությունը նույնիսկ չցանկացավ դիպչել գնդակին Պողոսյանն արդեն Սիթի դե գրոն դաշտի միջին հատվածով դեպի Գաբրիելյանը բայց այստեղ չհասկացան միմյանց Պողոսյանն ու Գաբրիելյանն ու արդյունքում գնդակը բաժին կհասցի Չելսիի ֆուտբոլիստերին եզից կնետի Չելսին Այո, իսկապես ճիշտ է դեռ շատ վաղ է խոսել մրցաշարային հաղորդակցում ով ինչ շանսեր ունի էլիտ լիգան հաղթարելու գործում, բայց ամեն տուրից հետո իհարկե թիմերը էլ ավելի են ամրապնդվում հաղթանակներից հետո իրենց տեղերում պարտություններ կրելուց կամ ոչ ոքիներից իհարկե կորցած միավորների մասին եմ խոսում, դա արդեն իսկ այս պահի սկսած լուրջ խոչընդոտ կարող է հանդիսանալ ցանկացած թիմի համար մրցաշարի եզրափակման, այսպես ասենք, հատվածում, որովհետև հիշում եք նախորդ էլիտ լիգայի շրջանակներում եւ 3 թիմ միանգամից չեմպիոնական տիտղոսի համար պայքարում էր, բայց 3 թիմերին էլ վերջի տուրում կրեցին չկրեցին պարտությունը, չտարան հաղթանակները, այսպես ասենք, քանի որ Վիլյարեալը չպարտվեց, բայց չհաղթեց էլ Սիթին, 1-1 ավարտվեց այդ հանդիպումը ու արդյունքում այնպես դասավորվեց, որ 3 առաջատարներն կորցրին վերջին տուրում միավորներ, բայց մրցաշարային հաղորդակցում 1 միավորի տարբերությամբ ամեն դեպքում չհաղթելով Վիլյարեալը վերջին տուրում Սիթին հռչակվեց էլիտ լիգայի չեմպիոն։ Ես ինչու այս փաստը հիշեցեցի, քանի որ իհարկե ամեն միավորը շատ կարևոր է, շատ թանկարժեք է լինելու
Մրցաշարի ավարտի մոտ ցանկացած թիմի համար խոսքս վերաբերվում է իհարկե այն թիմերին, ովքեր պայքարելու են չեմպիոնական տիտղոսի համար, իսկ այս երկու թիմերի իրատեսական հնարավորություններ ունեն իհարկե լիգան հաղթարելու գործում։ Ճիշտ է, երկուսն էլ արդեն ունեն կորցրած բավական միավորներ, առնվազն 4 միավոր, երկու թիմերն էլ կորցրել են Գաբրիելյանն ու այստեղ շատ լավն էր Բուբայի կատարած փոխանցումը, բայց մի փոքր անհաջող մշակեց Գաբրիելյանը գնդակը ու արդյունքում Էրիկ Պողոսյանին բաժինասաբայն, այո, երկու թիմերն էլ առնվազն արդեն 4 միավորի կորուստ ունեն, Չելսին 4, Սիթին 6 միավոր կորցրել է արդեն, բայց սա կրկնում եմ դեռ մրցաշարի մեկնարկն է ու իհարկե այս պահին այդքան լուրջ խոչընդոտներ մրցաշարային աղյուսակի տեսանկյունից չեն առաջացել, բայց իհարկե ընթացքում արդեն պատկերը էլ ավելի հետաքրքիր է դառնալու, շատ լավն էր այս փոխանցումը դեպի Նարեկ Սարգսյանը, դուրս է եկել գնդակը դաշտի սահմաններից ու եզից այո նետելու են Չելսիի ֆուտբոլիստները։ Իսրայելյան երկար փոխանցում առաջ Պողոսյան ուղարկում է գնդակը դեպի Առաքելյանը, Ալավերձյանը խաղարկեց Առաքելյանն էլ գնդակը և հետ փոխանցում այո փակ է առայժմ մրցակցի դարպասը տանող ճանապարհները ու Սիթին փորձեց այլ ուղղությամբ գրոյի անցնել այստեղ Դալվազյանը թույլ չտվեց, բայց իհարկե հակագրոհը Չելսիի մոտ չստացվեց Ալավերձյան ուղարկում է դեպի Խլղացյանը Խլղացյանն էլ առաջացավ իր համար հարվածային դիրք է փնտրում, բայց այստեղ չստացվեց հայտվել հարվածային դիրքում, իսկ այս գրոհը էլ ավելի վտանգավոր կլիներ, եթե իհարկե Պողոսյանը հասներ այս գնդակին, շատ լավն էր Ալավերձյանի մտահղացումը, բայց փոխանցումը ուժեղ ստացվեց դեպի խաղընկերը։ Ու Պողոսյան ուժեղ հարվածով գնդակ ուղարկում է առաջ, այո այսօր իսկապես Չելսին ունի երկու շատ կարևոր ֆուտբոլիստի կորուստ, իր թիմի կազմում ներկա չեն Սմբատ Պողոսյան ու Ժիայր Պապիկյանը չեն կարողանում ավելի ճիշտ կլինի ասել օգնել այս խաղում իրենց թիմի Պապիկյանը վնասվածք ունի Պողոսյանը նույնպես ունի վնասվածք ու այս պատասխանատու խաղին այո այս երկու ֆուտբոլիստները բացակայում են նաև Սիթիի կազմում ներկա չէ այս հանդիպանը Գերա Կոստենկովը այնպես որ երկու թիմերն էլ ունեն շատ կարևոր օղակների կորուստ այս խաղում ու տեսնենք այդ բաց ինչպես պետք է լրացնեն խաղադաշտում Պողոսյան անցումը լավն էր վտանգավոր է դեպի Բուբան Սիլա Բուբոու այստեղ Չուխաջյանը հասցնում է կանգնել գնդակի ճանապարհին այո ամբողջ մարմնով նետվեց գնդակի առջև ու թույլ չտվեց որպեսզի Բուբայի հարվածը ընթանա դեպի դարպաս իսկ հիմա Չելսին հակագրոհում են Ալբանյան աչից կա տարբերակ ուղարկեց Գրիգորյանին այս փոխանցումը ուժեղ էր այո մի փոքր ավելի նրբանկատ ու արդեն Արսեն Ասատրյանը կեզրափակեր Գրիգորյանի կատարած փոխանցումը ուժեղ ստացվեց այո փոխանցումը Գրիգորյանի կատարած բայց իհարկե ինչ հակագրոհ կազմակերպեց այս իրավիճակում Չելսին ակնթարթորեն անձան հակագրոհի ու կարող են հիմա եթե մի փոքր ավելի թույլ ստացվեր Գրիգորյանի փոխանցումը բացել Չելսին հանդիպան աշիվը հիմա փոխարը Սիթին է գնացել գրոյելու Գաբրիելյան ու հիմա արդեն տեսնենք Ալավերձյանի դրվագի հետ կապված ինչ որոշում կայացնի մրցավարը կարծես այո ամեն դեպքում կուսումնասի դրվագ ու հասկանանք ինչ է արդյոք կար խաղի կանոնների խախտում թե ոչ Գիտեց, այո, մրցավարը դրվագի կրկնապատկերը ու չկար 11 մեծանոց հարվածի հետ կապած ոչ մի խոսակցություն, այո, կար վարկած, որ դիպել է գնդակը Չուխաջյանի ձեռքին, բայց եթե նույնիսկ այդպես էր ապա ձեռքը բնական դիրքում է Չուխաջյանի ու 11 մետրանոցը նշանակված չէ, ինչը նշանակում է պետք է հանդիպումը շարունակվի այն կետից, որտեղ դադարեցեց մրցավարը, հասկանալու համար ինչ է պատահել Ալավերձյանի, իսկ Արտուր Ալավերձյանի հետ ամեն ինչ կարգին է, հիմա Սիթին կրկին վերահսկում է գնդակը Առաքելյան
Դեպի աչն Արեգ Սարգսյանն է այստեղ շատ լավ նկատեց նորից Ալավերդյանին գեղեցիկ խաղարկման փորձ, բայց ամենաարագը կողմնորոշվեց այս իրավիճակում Իսրայելյան ու նորից հակակրո Չելսից Գրիգորյան հիմա աչից կան Ալբանդյանը ստացավ Ալեքսանդր Ալբանդյանը գնդակը, բայց Խելքացյանը շատ ճիշտ դիրքավորվեց ու կանգնեց գնդակի ճանապարհին հիմա էլ հակակրո Սիթի որքան արագ են հակակրոները ստացվում երկու թիմերի կատարմամբ իսկապես մեկը մյուսին անզիջում արագորեն հաղթարում են կիսադաշներ ու այսպիսի վտանգավոր հանդիպում ենք իսկապես լարված հետաքրքիր հանդիպում ենք դիտելու ինչի մասին խոսում ենք հենց մեկ տարկում իհարկե որպես այդպեսին գնդակին վերահսկելու գործում հա այսպես ասենք ունի Սիթին առավելություն հանդիպան մեկտարկային րոպեներից բայց իհարկե դա դեռ ոչինչ չի ասում դեռ իհարկե հիշենք այն դրվագը երբ Պասատրյանը պետք է բացեր այս հանդիպման հաշիվը ու Գրիգորյանի փոխանցումը մի փոքր ուժեղ ստացվեց այո սա ինչու համար ասեցի քանի որ գնդակին տիրելը բավական չէ այս պահին դրությամբ հանդիպանն ամենավտանգավոր պահը կարելի է համարել այո երբ Պասատրյանը արդեն սպասում էր փոխանցմանը բայց իհարկե ուժեղ ստացվեց Գրիգորյանի կատարած փոխանցումը կրկնում եմ եւս մեկ անգամ ու հիմա արդեն կարելի ասել գնդակին վերահսկելը մեծ հաշվով այս հանդիպմանը այդքան էլ իհարկե որպես փաշ չէ որ կողմերից որևէ մեկը կհասնի հաջողության պետք է ավելի լավ օգտագործել իրեն շանսերը հարձակման գծում Ասատրյան Պողոսյան պայքարն ենք հիմա տեսնում Արսեն Ասատրյան պայել է գնդակը դաշտի սահմաններում Ասատրյանը բայց Արճակ Պողոսյանը շատ վստահ է գործում հիմա հետ փոխանցում դեպի Ալբանդյանը եւս մեկ փոխանցման փորձ դեպի Ասատրյանը բայց Խելքացյանը արդեն ճիշտ դիրքում էր ու հիմա գուցե հակագրոհ տեսնենք Սիթի Բուբա դանդաղեց ու արդեն Ալբանդյանը ետ նահանջեց բայց տեսեք ինչ կտրուկ անցում ստացվեց Բուբայի մոտ Գաբրիելյան Ալավերդյանին է ուղարկում գնդակը աչից կա Արաքելյանը տեսնենք շարունակությունը ինչպես է մտածելու Արաքելյանը կրկին Ալավերդյան նորից Արաքելյան ու արդեն դեպի Պողոսյանը Ուղարկեց Արաքելյանը գնդակը շատ լավ է իսկապես խաղարկումները Սիթին իրականացնում Ալավերդյան ինչու չհարվածեց Ալավերդյանը այստեղ ճիշտ է հերո էր բայց հարվածային էր Արտուր Ալավերդյանի դիրքը ամեն դեպքում կարող էր փորձ իրականացնել Բուբա դեպի Գաբրիելյանը սա խաղարկման փորձ էր բայց արդեն ուժեղ ստացվեց Հիմա էլ Գաբրիելյանի կատարած գլխով փոխանցումը ու Էդիկ Պողոսյանը նույն ոճով երկար փոխանցում կատարելով առաջ ու այս փոխանցումը կարող էր ավելի նպատակային լինել եթե իհարկե Չելսի ֆուտբոլիստները լավ մշակ էին գնդակ իսկ հիմա փոխանցումը Սիթի հակագրոհ ուժեղ է ստացվում Արեգ Սարգսյանի կատարած հարվածը տեսեք մեկ վարկյան մի քանի վարկյան ու Մյուս դարպասից դեպի մրցակցի դարպասն ենք ուղևորվում այդքան է տևում թիմերի հակագրոհները վարկյանների խնդիր են լուծում պարզապես թիմերը Ալբանդյան շատ լավ նկատեց Գրիգորյանին բայց Գրիգորյանը լավ չընդունեց այստեղ գնդակը մի փոքր ու հիմա արդեն նորից Սիթին փորձում է գրող կազմակերպել Սարգսյան դեպի Պողոսյանը գեղեցիկ էր կատարված այս փոխանցումը Պողոսյան Գաբրիելյան տեսնենք ինչ որոշում կայացնի Գաբրիելյանը հասցրեց ամեն դեպքում ազատվել երկու մրցակցի վերահսկողությունից Բուբա ընկավ արդեն իհարկե Սիթի գրոհի տեմպը բայց հիմա խորքից նորից փորձեն արդեն հակառակ եզրով իհարկե գրոհել Սիթի ֆուտբոլիստները ոչ կրկին ետ փոխանցում ու Սիթին ինչը լավ է կարողանում անել իսկապես գնդակի վերահսկողությունը բավական հաջող է իրականացնում Մանչեսթեր Սիթին ցանկացած մրցակցի դեմ խաղում մոտենում են դարպասին իհարկե չի ստացվում հարվածել նորից կարողանում են մրցակցին ետ քաշել դեպի իրենց կիսադաշտ ու կրկին գրոհի շարունակություն տալ այսպես այս անգամ բայց Բուբայի հարվածը նորից է փակվում եթե չեմ սխալվում կրկին Չուխաջյանի կողմից Ալավերդյան նորից Բուբա Գաբրիելյանը ստանում գնդակը իսկ այս փոխանցումը անհաջող ստացվեց ու Գրիգորյանը փորձեց Ասատրյանին ամեն դեպքում հաջող փոխանցում իրականացնել բայց տեսեք Սիթի պաշտպանության հզորները այստեղ են այսպես անվանեն Արաքելյան Խելքացյան զույգը իսկապես շատ հաջող ամուր պաշտպանություն ունի Սիթին կենտրոնում այս երկու ֆուտբոլիստները շատ հաջող մրցաշրջան են անցկացնում ու իհարկե միայն Սիթին այդ առումով պետք է ավելի հանգիստ լինի պաշտպանության գոտում ունի շատ հրաշալի երկու պաշտպաններ իդեմս Խելքացյանի ու Արաքելյանի բայց իհարկե պետք է հարձակման գծում կարողանան իրենց գրոհները ավելի հաջող եզրափակել Սիթի ֆուտբոլիստները Ալբանդյան
Ուղարկում է գնդակը Հարությունյանին, հերվից փորձ փակվեց Էրիկ Հարությունյանի հարվածի ճանապարհը, Պողոսյան արագացավ դեպի աջ Արշակ Պողոսյանը դեպի Սարգսյանը շատ լավ պայեց Սարգսյանն էլ գնդակը Բուբան նորից Սարգսյան ծախից կա Խլղացյանը բայց Սարգսյանը հարվածեց ու վաստակում է անկյունային հարվածի հնարավորություն City ֆուտբոլիստների համար եւ տեսնենք անկյունայինը ինչպես են խաղարկելու արդեն City տղաները այո թիմերը նաեւ հանդիպեցին Winter Cup-ի խմբային փուլում երկուսն էլ իհարկե շատ հաջող Հաճելի ֆուտբոլ անցկացրեցին այդ օրը խաղադաշտում ամեն դեպքում 2-1 հաշվով կարողացավ City-ն հաղթանակով հեռանալ այդ խաղում հիմա խաղարկումը եւս մեկ անգամ վտանգավոր էր բայց ստացվեց հիմա էլ Արշակ Պողոսյանը արդեն խախտում է այո խաղի կանոնները Հարությունյան բայց այստեղ փակվեց գնդակի ճանապարհ, այո, փոփոխություն տեղի ունեցավ Չելսիի կազմում ու Իսրայելյանի փոխանեն խաղադաշտ վերադարձավ Վլադիմիր Ալավերդյանը, այո, Ալավերդյանը նոր է, այսպես ասած, կրկին ինտեգրվում Չելսիի խաղին, շատ հաջող ելույթերից հետո Ալավերդյանը ստացավ վնասվածք ու հետո արդեն բավական երկար ժամանակ բացակայում էր խաղադաշտում, բայց արդեն 1-2 հանդիպում է Ալավերդյանը կրկին համալրել է Չելսիի շարքերը ու տեսնենք հարձակման առաջատարներից մեկն է դուրս եկել խաղադաշտ Չելսիի կազմում ու տեսնենք Վլադիմիր Ալավերդյանը ինչպես օգտակար կլինի այսօր Չելսին հիմա անկյունայինի խաղարկումը տեսնենք Նալբանդյանը կիրականացնի անկյունայինը կա փոխանցումը բայց ցածից ստացվեց այն ու City-ն կանցնում է հակագրոհի Պողոսյան անցումը լավներ կա տարբերակներ բայց այստեղ Արմեն Ասատրյանը շատ հաջող գործեց ամենաճիշտ դիրքը զբաղեցեց ու թույլ չտվեց Պողոսյանի փոխանցումը հասնի դեպի City ֆուտբոլիստները Գրիգորյան գեղեցիկ նկատեց Հարությունյանին բայց ուժեղ է նաև այս կատարած փոխանցումը Արաքելյան դեպի Բուբան Պողոսյան Աչից կա կրկին Նարեկ Սարգսյանը բայց կենտրոնով է Պողոսյանը շարժվում առաջ կատարում փոխանցում ու հիմա էլ Գաբրիելյան դե վրիպում շատ նպաստավոր դիրքից հիմա արդեն կարող էինք ունենալ առաջին գնդակ այս խաղում բայց ինչ արեց Արշակ Պողոսյանը այս իրավիճակում իհարկե ֆենոմենալ անցում ու փոխանցում այնպիսի փոխանցում որ պետք էր պարզապես գնդակ ուղարկել դարպասը բայց Գաբրիելյանը լավ չմշակեց այստեղ գնդակ ու արդյունքում հարված տեսանք Չելսի դարպասից եւս մեկ երկար փոխանցում ու կրկին գնդակը բաժին է հասնում City-ն առայժմ այս րոպեներին ունի City-ն խաղադաշտում բավական առավելություն սեղմել է կարելի ասել մրցակցին իր կիսադաշտում բայց իհարկե դեռ դա ոչինչ կրկնում եմ չի ասում Չելսին ֆենոմենալ հակագրողներ է կարողանում կազմակերպել ու դա ես այս հանդիպան հետ կապված չեմ ասում ընդհանրապես բոլոր մրցակիցների դեմ խաղում կապ չունի մրցակիցի իհարկե ով է Չելսին երբ խաղում է իր ֆուտբոլը երբ կարողանում է իր հակագրողները նպատակին իրականացնել կարելի ասել ոչ ոք ոչնդոտ չի հանդիսանում Ալավերդյան թողեց մեկ հպումով գնդակը Ասատրյանին անցումը ստացվեց Արսեն Ասատրյանի մոտ դեպի Չուխաջյանը դեպի Աչել Չուխաջյանը ուղարկեց Նալբանդյան Կրկին Չուխաջյան կա փոխանցումը դեպի Նալբանդյանը տեսեք միայնակ էր մնացել Նալբանդյան այս իրավիճակում եւս մեկ փոխանցում ու անկյունային է այո մրցավարը նշանակում կարծես Ալավերդյանից ներողություն հեռացավ գնդակը դաշտի սահմաններից ու անկյունային հարվածք իրականացնի Չելսին այս ընթացքում փոփոխություն է տեղի ունենում City-ի կազմում Ալես Սահակյանն է դուրս գալիս խաղադաշտ փոխարինվում է Նարեկ Սարգսյանը Եվ անկյունայինի խաղարկումը տեսնենք ինչի կվերածի Չելսին Նալբանդյանն է գնդակի մոտ բարձից փոխանցում դեպի Ասատրյանը հասավ գնդակը Արսեն Ասատրյանին բայց Պողոսյանն էլ այստեղ հաջող գործեց ու հիմա էլ հեռացեց գնդակը եզրից կարծես կնետի Չելսին այո կար նաև տարբերակ անկյունային հարվածի բայց Պողոսյանը կարծես հասցրել էր գնդակը ֆիքսել դաշտի սահմաններում Ասատրյան եզրային իրականացված է ու հիմա արդեն անկյունային իրականացնի Չելսին City դարպասի ուղղությամբ
Անկյունայինի խաղարկումը տեսնենք Ալեքսանդր Նալբանդյանն է գնդակի մոտ եւս մեկ բարձից փոխանցում վտանգավոր էր, բայց Խլղացյանն է հիմա լրացնում գնդակը։ Այո, Չելսին Առայժմ չի հեռանում հիմա էլ Չելսին Սիթիի տուգանայինի մատույցներից, հիմա էլ Չելսին է կարողացել իհարկե պաշարել Սիթիի տուգանային հրապարակը, բայց այդ վտանգավոր հարված այս իրավիճակներում մենք այդպես էլ չտեսանք։ Խլղացյան գլորում է գնդակը Բուբային ու այո, դուրս է եկել գնդակը դաշտի սահմաններից, եզրից նորից նետում է Չելսին Ասատրյան, բայց շտապեց այստեղ ու իհարկե Խլղացյանը կարողացավ հաջող գնդակի խլում իրականացնել Ալավերդյան կա, Սահակյանը ստանում է, Սահակյանը գնդակը աչեզրում, շատ լավ նկատեց Բուբայի առաջխաղացումը Սահակյանը, իհարկե շատ գեղեցիկ փոխանցում մենք տեսանք Խլղացյան, գուցե հեռվից փորձի Խլղացյանը, նա ունակ է իհարկե նմանատիպ տարածություններից հարվածելու, փոխանցեց Ալավերդյանին, բայց Ալավերդյանի կատարած հարվածը շեղությամբ ստացվեց։ Ու Պողոսյանը գնդակը կրկին կմտցնի խաղի մեջ, նորից երկար փոխանցում առաջ։ Նալբանդյան շահեց այստեղ դիրքը Նալբանդյանը Արսեն Ասատրյան հարված ու Արաքելյանն էլ հիմա իր վրա ընդունեց Ասատրյանի կատարած հարվածը եւ անկյունային է նորից իրականացնելու Չելսին, բայց ինչ են պահանջում հիմա Չելսի ֆուտբոլիստները, Նալբանդյանը կարծես 11 մետրոնոց հարված է պահանջում, հիմա մրցավարը կստուգի դրվագի կրկնապատկերը, այո նորից հասկանանք ինչ է պատահել։ Դիտեց, այո, ապահովության համար մրցավարը դիտեց դրվագի կրկնապատկերը, խաղի կանոնների խախտում չկար Նալբանդյանի դեմ պայքարում ու հիմա անկյունային կիրականացնի Չելսին Ալավերդյանն է գնդակի մոտ, եւս մեկ փոխանցում Սահակյանն է հիմա լրացնում գնդակը եզից է նետելու Չելսին, այո Չելսին, եթե իհարկե պահում եք ժամանակ կարող եք նկատել, որի րոպեն է, որ գտնվում է մրցակցի կիսադաշտում իհարկե, առայժմ գնդակը Չելսիի մոտ է, եւս մեկ երկար փոխանցում ու հիմա հեռացեցին Սիթիի ֆուտբոլիստները գնդակը, բայց Նալբանդյանին է բաժինացնում այն։ Բարձից փոխանցում դեպի Ալավերդյան ուժեղ են նաև այս կատարված փոխանցում ու հիմա արդեն նոր գնդակը կլինի Մանչեսթեր Սիթիի ֆուտբոլիստերի մոտ։ Տիգրան Բարսեղյանը կսկսի դարպասից գլորում է գնդակը Խլղացյանին, Ալավերդյան դեպի Բուբան։ Բուբա, բայց այստեղ ռիսկային էր այս փոխանցումը։ Դուրս է եկել այո գնդակը արդեն իսկ դաշտի սահմաններից եզրից նետում է Ասատրյանը դեպի Արմեն Ասատրյան ուղարկեց գնդակը Արսեն Ասատրյան, բայց այսքանով ավարտվեց Չելսի գրոյի փորձը։ Բարսեղյանը կրկին նույն ոճով կրկին Արաքելյանի հետ խաղարկելով այս անգամ Հիմա էլ դեպի Խլղացյան ուղարկեց գնդակը նորից Սիթին գրոյի է անցնում ու կտրող փոխանցում Խլղացյանից դեպի Սահակյանը տեսանք գեղեցիկ փոխանցում Սահակյանն էլ վերահսկում է գնդակը դեպի կենտրոն Ալավերդյան Խլղացյան դեպի Բուբան գեղեցիկ խաղարկումներ է իրականացնում հիմա Սիթին խաղադաշտում Ալավերդյան ու եթե հասներ այս փոխանցումը դեպի Պողոսյանը ապա արդեն շատ նպաստավոր դիրքում Պողոսյանը կստանար գրոյ եզրափակելու հնարավորություն դա տեղի չունեցավ հիմա նորից Սիթիի փորձը այստեղ էլ Սահակյանը մի փոքր լավ չկասեցեց գնդակ ու նորից Չելսին է հասնում հակագրոյի Ասատրյան, բայց կար խաղի կանոնների խախտում այո Սահակյանի կողմից Արսեն Ասատրյանի դեմ պայքարում ու գնդակը կլինի Չելսի ֆուտբոլիստերին բավական անցել է արդեն հանդիպման մեկտակից խաղակես այսպես ասենք մոտենում է ավարտին ու հիմա Բարսեղյանը վերցեց գնդակ այո 1 րոպե վերջին րոպեն է ընթանում խաղակեսի հիմնական ժամանակին Խլղացյան դեպի Պողոսյանը թողեց դարպասապա Բարսեղյանին Արշակ Պողոսյանն էլ գնդակ ու աչ եզրով Արաքելյանի ուղղությամբ կրկին Սիթին փորձում է գրոյի անցնել լավներ փոխանցում Արաքելյանի կատարած Ալավերդյան դեպի Սահակյանը եւ հետ ուղարկեց Սահակյանը գնդակը Արաքելյանին Պողոսյան կարող է մրցավարը ազդարել խաղակեսի ավարտ իհարկե
Բայց առայժմ գնդակը վերահսկում է Սիթին, Խլղացյան մեկ գրոյին հարաբերություն կարծում եմ կունենա Մանչեսթեր Սիթին եւ դա կարող է լինել այս գրով, բայց Գաբրիելյանը չֆիքսեց Խլղացյանի կատարած փոխանցում, Էրիկ Պողոսյան երկար փոխանցում առաջ, Ալավերդյան հաջող ընդունում էր գնդակի, բայց այդ տվեց երկու մրցակցի շրջափակման մեջ Վլադիմիր Ալավերդյան այս իրավիճակում խլեցին գնդակը Սիթի ֆուտբոլիստները եւս մեկ գեղեցիկ փոխանցում դեպի Սահակյանը, առաջանում է Բուբան, բայց Բարթեր իհարկե հասցեակել գնդակը Բուբային, սա գեղեցիկ փոխանցում էր Խլղացյանից ու նորից Գաբրիելյանն էր հայտնվել ուշադրության կենտրոնում, բայց հասնել գնդակին չստացվեց Անատոլի Գաբրիելյանի մոտ այս իրավիճակում նույնպես Ալբանյան, սա ավելի գեղեցիկ փոխանցում էր Ասատրյանի ուղղությամբ, հիմա այլ Բարսեղյանն է ֆիքսում գնդակը ու շատ արագ հակագրոյի հասնում Մանչեսթեր Սիթի Սահակյան աչեզրում է, Չուխաջյանն է դիմավորել նրան, տեսնենք ինչ անունակություն է մտածում, Սահակյանը գեղեցիկ թողեց գնդակը Պողոսյանին, Արշակ Պողոսյան, դեպի Ալավերդյանը, նորից Պողոսյան, դեպի Գաբրիելյանը, բայց այստեղ արդեն հեռացեց Չելսին գնդակը ու խաղակեսը, հենց այստեղ էլ ավարտվում է առայժմ խփված գնդակ չունեն, խաղադաշտում 0-0 թիմերը գնում են ընդմիջման, կարճ դադար, որից հետո կշարունակենք։ Ֆուտբոլասերը բարեկամները մենք վերադառնում ենք Մանչեսթեր Սիթիին դեմ Չելսի հանդիպան երկրորդ խաղակեսը միասին դիտելու կամ մրցավարի Սուլիչը մեկ տարկում է երկրորդ խաղակեսը առաջի կեսից հետո այդպես էլ դարպասի գրավում չունեցանք ու տեսնենք երկրորդ խաղակեսում թիմերը ինչպիսի ֆուտբոլ կմատուցեն մեզ եկեք նորից վերհիշենք մրցող թիմերի հայտարարությունները այս անգամ արդեն սկսենք Չելսիի հայտարարությունից Էրիկ Պողոսյանը պաշտպանում է դարպասը համար 1, Տիգրան Չուխաջյան համար 3, Գևորգ Հովհաննիսյան համար 5, Գրիշա Գրիգորյան համար 6, Արմեն Ասատրյան համար 8, Գյորգի Իսրայելյան համար 9, Ալեքսանդր Նալբանդյան համար 10, Արսեն Ասատրյան համար 11, Վահագն Ղասապետյան համար 15, Վլադիմիր Ալավերդյան համար 18, Ժորա Հակոբյան համար 20 եւ Էրիկ Հարությունյան համար 21, Մանչեսթեր Սիթի Տիգրան Բարսեղյանը պաշտպանում է դարպասը համար 99, Սիլա Բուբա համար 2, Ռոբերտ Խլղացյան համար 4, Արտաշես Արաքելյան համար 5, գեղեցիկ փոխանցում դեպի Ալեն Սահակյանը եւս մեկ ստացված փոխանցում էր ու Գաբրիելյանը չհասցրեց նորից այստեղ եթե աննշան հպում կարողանար կատարել գնդակին Անատոլի Գաբրիելյանը ապա իհարկե Պողոսյանը արդեն Չելսի դարպասապահ Էրիկ Պողոսյանը ոչինչ չէր կարող անել այս իրավիճակում դատար դարպասը կգրավեր Գաբրիելյանը այդպես խաղարկեցին Խլղացյանն ու Սահակյանը այս դրվագը հիմա Խլղացյանի մոտ է գնդակը հերվից փորձ Չուխաջյանն իր վրա ընդունեց այստեղ Խլղացյանի հերար հարվածի փորձը իսկ հիմա Խլղացյանը ինչ է անում թույլ չի տալիս իհարկե բավական վտանգավոր հակագրով սկսի Չելսին Սիթի դարպասի ուղղությամբ շարունակեմ ծանոթացնել Մանչեսթեր Սիթի հայտարարությունը սկսենք նորից դարպասը պաշտպանում է Տիգրան Բարսեղյանը համար 1, Սիլա Բուբա համար 2, Ռոբերտ Խլղացյան համար 4, Արտաշես Արաքելյան համար 5, Անատոլի Գաբրիելյան համար 7, Ալեն Սահակյան համար 9, Արշակ Պողոսյան համար 14, Արթուր Ալավերդյան համար 44 եւ Նարեկ Սարգսյան համար 77 Արաքելյանն է գնդակով խորքից նորից Սիթին փորձում է արդեն ձախ եզրով գրոյի հասնել, բայց ոչ Պողոսյանը հակառակ ուղղությամբ կատարեց գրագետ այս փոխանցումը Բուբա թողնում է Խլղացյանին եւս մեկ փորձ ոչ Խլղացյանը չհարվածեց, այլ կատարեց փոխանցում ու հիմա հարցնում է եթե չեմ սխալվում Էրիկ Պողոսյան այո հեռացեց գնդակը եզից է նետում Չելսին Գաբրիելյան ներողություն Սիթին Անատոլի Գաբրիելյան մնացել է գնդակառաջում Գաբրիելյանի մոտ գլորեց դեպի Արշակ Պողոսյանը գեղեցիկ անցում կատարեց Պողոսյանը այս իրավիճակում Նալբանդյանի դեմ պայքարում եւս մեկը Հակոբյանի դեմ պայքարում բայց այստեղ փոխանցման ճանապարհը փակվեց ու հիմա Չելսին արդեն փորձի իհարկե առաջինը դուրս գալ իր կիսադաշտից Հարությունյան դեպի ձախ ուղարկեց գնդակը բայց այստեղ լավ չկարողացավ վարվել գնդակի հետ Գևորգ Հովհաննիսյան ու եզից նետեց Սիթին Արշակ Պողոսյան կա Սահակյանը դեպի Գաբրիելյաններ ուղարկում ու այստեղ լավ պաշտպանվեց Չելսի Ռոբերտ Խլղացյան դեպի Ալավերդյանը վտանգավոր գրոյի է անցել Մանչեսթեր Սիթին եւս մեկ փոխանցում դեպի Սահակյանը բաժին ասավ գնդակը բայց այստեղ Ալբանդյանը հաջող խմում է իրականացնելու զարգացել արագություն կա Վլադիմիր Ալավերդյանի տարբերակը կա փոխանցում ու հասնում է Արաքելյանը այստեղ դիպչել գնդակին այո եթե հասներ գնդակը Արտաշես Արաքելյանից ապա Ալավերդյանը կարող էր նույնիսկ գնդակի հետ միասին հարված կատարելով այդպիսին էր գնդակի ուղղությունը իհարկե հայտ տվել դարպասում եթե գլխով հարվածը դիպուկ ստացվեր Ալավերդյանի մոտ
այդպեսին է կատարված Նալբանդյանի գրագետ փոխանցում այս իրավիճակում, բայց իհարկե չմոռանանք City-ի պաշտպանության մասին Առաքելյան այստեղ նույնպես հասցրեց այս դրվագում հեռացնել գնդակը Արտուր Ալավերդյան Գեղեցիկ գործողություն Ալավերդյանից Գաբրիելյան դեպի Պողոսյանը կա կենտրոնում Խլխացյանը կարող է բացվել հիմա հաշիվը Խլխացյան ու Պողոսյան փրկում է Չելսի դարպասապա հիմա էլ Չելսին այս վտանգավոր հարվածից հետո այո շատ վտանգավոր էր կատարած Խլխացյանի հարվածը, բայց Էրիկ Պողոսյանը կռա է ծանքյունը, իսկ հիմա կարծես վնասվածք է ստացել Ալեքսանդր Նալբանդյանը, ցկել է մկանը ու հիմա տեսնենք կարողանա շարունակել հանդիպումը թե կփոխարինվի։ Կանգնեց ոտքի, բայց լքում է, այո, լքեց խաղադաշտը Ալեքսանդր Նալբանդյանը Եվ հիմա փոփոխություն City-ի կազմում Նարեկ Սարգսյանը վերադարձավ խաղադաշտ փոխարինվում է Սիլաբուբան ու անկյունայինը տեսնենք City հենց Սարգսյանն է խաղադաշտ վերադառնալուց հետո առաջին հպում իրականացնում դնդակին, բայց ետ ուղարկեց այն դեպի դարպասապա Բարսեղյանը Արտաշես Առաքելյան Շատ լավ նկատեց Պողոսյանին ու կատարեց այս փոխանցումը Պողոսյանը հիմա կարող է բացել Պողոսյանը հաշիվը դեպի Գաբրիելյանը, բայց արդեն ուշացրեցին հարվածը City-ի ֆուտբոլիստները Ալավերդյան Այո կարող էր Պողոսյանը ինքը եզրափակել այս դրվագին, ինչու չհարվածեց Արշակ Պողոսյանը Իհարկե եթե Գաբրիելյանը գնդակ ուղարկեր դարպասը ավելի գեղեցիկ կստացվեր այս իրավիճակում Պողոսյանի փոխանցումը քան եզրափակումը, բայց Պողոսյանը ինքը ստեղծեց այս դրվագին, ինքը կարող էր եզրափակել, հիմա խառը իրավիճակ է Չելսի Տուգանայինի մատուստերում, բայց ինչ է կատարվում Խլխացյանն է միջամտում պայքարին, ամեն դեպքում Չելսիի մոտ հակագրոհել չստացվեց, City-ն էլ վերականգնեց գնդակը նորից Պողոսյան ևս մեկ փոխանցում ուժեղ է նաև այս կատարած փոխանցումը Եսից է նետում City-ն Ալեն Սահակյան Դեպի Նարեկ Սարգսյան ուղարկեց գնդակը մեկ հպումով է Սարգսյանը թողնում է Խլխացյանին Դեպի Պողոսյանը ու հեռացեց գնդակը այստեղ Չելսի ֆուտբոլիստը Գյորգի Իսրայելյան Շատ լավ նկատեց այստեղ խաղընկերոջը, բայց փոխանցում ուժեղ ստացվեց դեպի Գրիշա Գրիգորյան ու City-ն նորից Փորձում է գրոյի անցնել Խլխացյանն է գնդակով իդեպ շնորհավորում ենք Մանչեսթեր City-ի ֆուտբոլիստը Ռոբերտ Խլխացյանին այսօր ֆուտբոլիստը նշում է իր ծննդյան 29-ամյակը ու Իհարկե ցանկանանք նորանոր հաջողություններ Խլխացյանին թե կյանքում թե իհարկե սպորտի բնագավառում ֆուտբոլում շատ հաջող ելույթներ է իսկապես անցկացնում Մանչեսթեր City-ի կազմում Ռոբերտ Խլխացյանը իսկական պաշտպանության ամուր հենասյուն այսպես ասենք ու իհարկե ամեն խաղում Խլխացյանը էլ ավելի է բարելավում իր խաղամակարդակը Մանչեսթեր City-ի խաղամակարդակը եւ իհարկե պատիվ է ունենալ կազմում Խլխացյանի պես պաշտպան Սարգսյան դեպի կենտրոն այստեղ նորից հեռացեցին գնդակը Չելսիի ֆուտբոլիստները, բայց խաղի կանոնների խախտումը նշանակել մրցավարը իօգուտ Մանչեսթեր City-ի ֆուտբոլիստների ստանդարտ իրականացնի City-ն Նարեկ Սարգսյանն է գնդակի մոտ, տեսնենք այս ստանդարտին չէ տալու City-ի ֆուտբոլիստերին այն, որ երկու թիմերն էլ բավական վտանգավոր են ցանկացած ստանդարտի ժամանակ, դա փաստ է, կարծես խաղարկում են պատրաստում City-ի ֆուտբոլիստները ոչ, սա փոխանցում էր Նարեկ Սարգսյանից ու հասցրեց Գրիգորյանը հեռացնել գնդակը անկյունային հարված բերելով սեփական դարպասի ուղղությամբ Անկյունայինը տեսնենք հիմա ինչ կտա արդեն Մանչեսթեր City-ին Պողոսյան դեպի Սահակյանն է գլորում գնդակը Ալեն Սահակյան դիտքը հարվածային է, բայց բարձր ստացվեց Սահակյանի կատարած հարվածը Այո, շատ լավ հարմարեցեց գնդակը ոտքին Սահակյանը պարզապես վերջում ուժեղ ստացվեց ֆուտբոլիստի կատարած հարված ու մի փոքր բարձր ընթացավ գնդակ, այո պետք է փորձել հարվածել դարպասի ուղղությամբ Սահակյանը իհարկե շատ ճիշտ որոշում կայացեց այստեղ City-ն շատ լավ է մոտենում Չելսիի դարպասին, բայց վերջնական հարվածը չեն կարողանում եզրափակել City-ի ֆուտբոլիստները չեն կարողանում հարվածել այնպես որ հերվից փորձերը նույնպես իհարկե օգտակար կարող են լինել Մանչեսթեր City-ի համար Իսրայելյան
Դեպի Չուխաջանն է գլորում գնդակը ու դեպի աջ Ակոպյան լավն էր փոխանցում Ալավերձյանի ուղղությամբ թողեց Ալավերձյանը Իսրայելյանին, բայց Նարեկ Սարգսյանը շատ համար պայքարում խլեց գնդակը, իսկ ինչ է նշանակում մրցավար այստեղ եզրային նետում, այո Իսրայելյան ու հասնում է նաև Նարեկ Սարգսյանը այստեղ նահանջել ու թույլ չտալ Իսրայելյանին ճիշտ փոխանցում կատարի ոչ, հարված կլինի Սիթիի դարպասից Խլղացյան Այո, շատ հանգիստ, շատ իհարկե դինամիկ ֆուտբոլ է ընթանում խաղադաշտում, բացված չէ առայժմ հանդիպան հաշիվը եւ իհարկե դա է պատճառը առաջին հերթին, որ ավելի զգուշավոր ֆուտբոլ ենք տեսնում Խլղացյան, հիմա եւս մեկ փորձ ու նորից մի փոքր շեղությամբ ընթացավ գնդակը, բայց Չելսիի ֆուտբոլիստին դիպավ ու նորից անկյունային իրականացրի Սիթին Սահակյանն է տեղադրել գնդակը Խաղարկեց գնդակը Ալավերձյանի հետ դեպի Արշակ Պողոսյան տեսանք փոխանցում Պողոսյան թողնում է Սահակյանին Նորից Պողոսյան գեղեցիկ խաղարկումներ է ու եւս մեկ անկյունային Գրիշա Գրիգորյանը հիմա էլ հասցրեց հեռացնել գնդակը Նորից խաղարկում է Սիթին անկյունայինը Գաբրիելյան Սահակյան զույգը խաղարկեց գնդակը, բայց այս փոխանցումը նորից անկյունային է բերում Չելսի դարպասի ուղղությամբ, երրորդ անմիջ անկյունային է իրականացրի Սիթին Նորից խաղարկում է փոխանցում չեն կատարում Սիթի ֆուտբոլիստները դեպի Տուգանայինի մատույցներ խաղարկումով են փորձում գրոհի հասնել եւ այստեղ Չելսին խլեց գնդակ ու կարող է հիմա Չելսին հակադրոհել, բայց մի փոքր դանդաղ է Չելսիի ֆուտբոլիստ Վահագն Կանսապետյանը Սահակյան եւ այստեղ դուրս եկավ այո գնդակը դաշտի սահմաններից Եսիս նետեց Չելսին բայց այստեղ Կորցրեցին գնդակը նաև Չելսիի ֆուտբոլիստները, այո, շատ ժամանակ չպահանջվեց կարելի ասել Սիթիից կրկին վերականգնել գնդակը Արշակ Պողոսյան։ Դեպի աջ գլորեց գնդակը Խլղացյանի ուղղությամբ։ Եվս մեկ փոխանցում դեպի Տուգանայինի մատույցներ ու հարված կլինի հարվածից, այո, այստեղ չդիպավ գնդակը Խանսապետյանին։ Այս պահին հիշեցնեմ էլիտ լիգայում պատկերը հետևյալն է առաջատարը Ինտերն է 3 հանդիպումից հետո Ինտերը ունի նույնքան տարած հաղթանակ եւ 9 միավորով գլխավորում է էլիտ լիգան այս պահին Բորուսիա Մյունխենգլադբախը 3 հանդիպումից հետո ունի 7 միավոր Չելսին ունի նույնքան միավոր բայց 4 անցկացած հանդիպումից հետո իսկ Լեռնային Արցախը Վիլյարեալը Մանչեսթեր Սիթին ու Վերդերը ունեն վաստակած իրենց ակտիվում 6-ական միավորներ, բայց ի տարբերություն Վերդերի ու Մանչեսթեր Սիթի, Վիլյարեալն ու Լեռնային Արցախը անց են կացել 2 հանդիպում եւ տարել նույնքան հաղթանակ։ Սիթին ունի 4 հանդիպումից հետո այդքան միավոր Վերդերն են 3 անցկացած հանդիպումից հետո ունի իր ակտիվում վաստակած 6 միավոր հիմա բավական վտանգավոր գոտում կար խաղի կանոնների խախտում Իսրայելյանի դեմ պայքարում ու բավական վտանգավոր դիրքում Չելսին ստանում է Տուգանային հարվածի հնարավորություն եւ տեսնենք ով է վերցնում այս հարվածի պատասխանատվությունը իր վրա Ալավերձյանն է, այո, Վլադիմիր Ալավերձյանն է տեղադրել գնդակը, նա կարծես կկատարի այս ստանդարտը, նա կարող է հեռահարությունից հարվածել, իհարկե կարծում եմ անմիջապես հարված կտեսնենք դեպի Սիթիի դարպասը Համենայն դեպս տպավորությունը առաջին հայացքից այդպիսին է, կա Սուլիչը, Ալավերձյան հարվածը նույնպես տեղի ունեցավ, բայց պատկազմած երկու ֆուտբոլիստներ Գաբրիելյանն ու Արթուր Ալավերձյանը, այո, Վլադիմիր Ալավերձյանի հարազատ եղբայրը փակեցին գնդակի ճանապարհը դուրս է եկել գնդակը դաշտի սահմաններից եզից նետում են Չելսին Իսրայելյան դեպի Գրիշա Գրիգորյան ուղարկեց գնդակը բարձից փոխանցում ու Բարսեղյանը այստեղ հասցրեց դիպչել գնդակին հետո էլ արդեն կար խաղի կանոնների խախտում Վլադիմիր Ալավերձյանի կողմից, այո, իհարկե միտում չկար այս խախտման մեջ Ալավերձյանը գնացել էր գրոհի եզրափակելու ու արդեն ընթացքի մեջ էր, երբ Բարսեղյանը դուրս եկավ եւ դիպավ գնդակին եւ սա իհարկե տեղին քարտին համարժեք խախտում չի համարվում ու
Դերին քարտի մասին խոսակցությունը բարձրապես իհարկե անիմաստ էր այս իրավիճակում նույնիսկ մտածել է մրցավարի կողմից Խլղացյանի երկար փոխանցում առաջ բայց ուժեղ ստացեց Խլղացյանի կատարած փոխանցումը դեպի Սահակյանը ու նորից եզից նետելու է Չելսին Իսրայելյանն է Կատարում Եսրային նետումը Չուխաջյան Դեպի Ասատրյանը թողեց Արսեն Ասատրյանը Արմեն Ասատրյանին գնդակը ստացավ պատասխան փոխանցումը ու շարժվում է ձախ եզրով առաջ բայց այստեղ այո անկյունային հարվածք իրականացրի Չելսին Ասատրյանը նկատեց որ չի ասի գնդակին եւ ավելորդ այսպես ասած էներգիա չվատնեց այս իրավիճակում Ստանդարտ անկյունային այսպես ասենք որը իրականացնի Չելսին որը իրականացնի կարծես Գեորգի Իսրայելյանը Եվ տեսնենք այս ստանդարտը ինչ կբերի Չելսիի ֆուտբոլիստների համար Կա փոխանցում Իսրայելյանի կատարած Հակոբյան ու ստացավ այդ հարվածը կատարելու հնարավորություն այս իրավիճակում Չելսիի 20 համարը Շորա Հակոբյանը բայց հարվածը բարձր ստացվեց այո կարող էր հիմա մի փոքր ավելի ցածրից հարված ընթանալ ու արդեն Բարսեղյանը կարծում եմ չէր ասնի այս գնդակը գետ մղել Պողոսյան դեպի Ալավերդյանը գեղեցիկ խաղարկում է Նարեկ Սարգսյան բացել է պետքաշիվը Արտուր Ալավերդյանը ու հիմա էլ փրկվում է Չելսին ինչ արեց Մանչեսթեր Սիթին ինչպես խաղարկեց գնդակը Չելսի Տուգանայինի մատույցներում Սահակյան դեպի Գաբրիելյանը վերականգնել է կրկին Սիթին գնդակը Անատոլի Գաբրիելյան եւս մեկ փոխանցում ու անկյունային է վաստակում Սիթին այստեղ Այո ինչ գեղեցիկ խաղարկումներ էր այս իրավիճակում Չելսի Դարպասի ուղղությամբ որ իրականացրեցին Սիթիի ֆուտբոլիստները Պողոսյան, Ալավերդյան, Պողոսյան, Նարեկ Սարգսյան ու վերջում Ալավերդյանի հարվածը փակվեց Հիմա եւս մեկ փորձ ու Պողոսյանը ետ է մղում գնդակը Ալեն Սահակյան ու բացված է հաշիվը 1-0 Սիթին առաջ է հասնում հաշվում է այո այս երկարատև գրոհի վերջը տվեց իր արդյունքը Սիթին բացում է դիմակայության հաշիվը Ալեն Սահակյանն է բացում դիմակայության հաշիվը իր հերթական գոլը խփելով ափերի շրջանակներում Ալեն Սահակյան 1-0 բացված է հանդիպան հաշիվ ու տեսնենք արդեն ինչպես պետք է փորձի այս բաց տողած գնդակին պատասխանը Չելսին այո արեցին ամեն ինչ նախորդ դրվագում որպեսզի Սիթին չհասնի հաջողության Ալավերդյանի դրվագի մասին է խոսքս բայց հաջորդից դրվագում այո կարողացան Շատ լավ օգտագործել իրեն շանսը Սիթիի ֆուտբոլիստները ու տեսնենք իսկապես քիչ ժամանակահատված է մնացել մինչև հանդիպան ավարտը այդքան ունի տրամադրության տակ Չելսին այս խաղում վերականգնելու հանդիպան հաշիվը Արչակ Պողոսյան ու եթե ստացվեր անցումը ապա պատկերացնում եք ինչ հակագրոհ էր անցնում Մանչեսթեր Սիթին հիմա փոխարենը դարում անում է Չելսին ու Բարսեղյանը փրկում է այստեղ Մանչեսթեր Սիթին ինչ են պահանջում ֆուտբոլիստները այո կարծես դիպել էր գնդակը Չելսի ֆուտբոլիստի ձեռքին, բայց ամենայն դեպս մրցավարը ճիշտ որոշում կայացեց, թույլ տալով գրոհը ավարտվի նոր եթե ունենային դարպասի գրավում, ապա ուսումնասի է դրվագը մրցավարը, հիմա նորից Սիթիի պատասխանը Գաբրիելյան ուժեղ ստացվեց մի փոքր այստեղ դեպի Ալավերդյանը կատարած փոխանցում ու հեռացեց Չելսին գնդակը, բայց Բարսեղյանը շատ հանգիստ նորից կազմակերպում է Սիթիի դասական գրոհներից մեկը, դասական գրոհների սկիզբը կարելի ասել Ես իցեն հետելու Չելսին, բայց փոփոխություն այո տեղի կունենա Հիմա խաղադաշտում Սիթիի կազմում Սահակյանը լքում է խաղադաշտ ու Բուբան վերադարձավ նրա փոխարեն խաղադաշտ Եվ ես իսկ նետում եմ Հակոբյանը դեպի Պողոսյանը այստեղ մի փոքր դանդաղեց Պողոսյանը, բայց շատ ճիշտ ժամանակին էլ միևնույն ժամանակ ասենք ազատվեց գնդակից, իսկ այստեղ գնդակի Կորուստ Խլղացյան լավն էր փոխանցումը դեպի Գաբրիելյան ու անկյունային է վաստակում Անատոլի Գաբրիելյան այստեղ, այո այս դանդաղները իհարկե առաջինը անհրաժեշտ են Մանչեսթեր Սիթիի ֆուտբոլիստերին հանդիպման տեմպը գծելու համար, այո որքան իհարկե Սիթին այսպես ասած
Գցի հանդիպման տեմպը բնականաբար այդքան ավելի օգուտ կլինի Manchester City ֆուտբոլիստերին այս մնացած քիչ ժամանակը հատվածում, բայց եթե հիմա Բուբայի հարվածից հետո գնդակը հայտնվեց ցանցում, ապա դրա կարիքը արդեն մենք չէինք տեսնի, քանի որ կրկնապատկելով City-ն առավելությունը կտար այս խաղում հաղթողի հետ կապված բոլոր հարցերի պատասխանը, քանի որ կրկնում եմ շատ քիչ է մնացել մինչև հանդիպման ավարտը 7 րոպեից ավելի քիչ ժամանակ է մնացել հիմնական ժամանակի ավարտին այդքան ունի տրամադրության տակ պարտությունից խուսափելու համար Չելսին այդքան ունի տրամադրության տակ City-ին պահելու այս ձեռք բերած առավելությունը երկար փոխանցում առաջ այստեղ էլ հարված Տիպուկ հարված շտացվեց Չելսի ֆուտբոլիստերի կատարման պայոս այթակեց կարծես Իսրայելյանը հարվածը լավ չստացվեց ու City-ն կսկսի դարպասից Բարսեղյանն ուժեղ փոխանցում առաջ Այստեղ Նալբանդյան առաջին արձագանքեց գնդակին, բայց փոխանցումը ստացվեց Պողոսյանի համար, Պողոսյանի փոխանցումն էլ դեպի Նարեկ Սարգսյանն ու այստեղ վերցրեց գնդակը Պողոսյանը, բայց Արչակ Պողոսյանը կարծես վնասվածք ստացավ, այո, Նալբանդյանի հետ պայքարում կարծես հարված ստացավ Պողոսյանը դեմքին։ Հիմա տեսնեք ինչ պատեց Արշակ Պողոսյանին Իհարկե պետք է փորձի համայն դեպս շարունակել Պողոսյան այս հանդիպումը կանգնեց ոտքի ու կարծես կմնա այո խաղադաշտում Պողոսյան հիմա շարունակում է հանդիպում ուժեղ փոխանցում առաջ ու այստեղ Հիմա Արաշկով գնդակը չհայտնվեց City դարպասում ինքնագոլ կարող էինք տեսնել, այո, այստեղ խանգարեցին City երկու ֆուտբոլիստներ միմյանց ու արդյունքում Chelsea-ն վաստակեց անկյունայինի հնարավորությունների Կարությունյանն է իրականացնելու անկյունայինը ցածից փոխանցում Գրիգորյանին Դեպի Տուգանայինի մատույցները Ասատրյանն ու Ալավերդյանը միջամտում է այստեղ պայքարին թույլ չտալով Ասատրյանին հարվածային դիրքում հայտնվելու, բայց շարունակում է Chelsea գրով Վլադիմիր Ալավերդյան, բայց գնդակ Ալավերդյանը դեպի Գրիգորյանը պետք է հարվածելիս Գրիգորյանը Այստեղ կարծես փոխանցում էր այո կատարում կարող էր իսկապես մեկ դիպուկ հարված կատարել հիմա Chelsea-ն ու գրավել դարպասը ուներ այդ հնարավորությունը ստացավ այդ հնարավորությունը Chelsea-ն, բայց Փորձն ուժեղ ստացվեց Անհաջող ստացվեց ավելի շուտ կլինի ասել Chelsea ֆուտբոլիստների կատարմամբ ու հիմա արդեն եզից կնետի Manchester City-ն Նարեկ Սարգսյան դեպի Խլղացյան ուղարկեց գնդակը երկար փոխանցում Տուգանայինի մատույցներ Ալավերդյան Ճուխաջյանը հեռացեց գնդակ ու հիմա Ալավերդյանը կարողանում է վերականգնել այն նորից Manchester City-ի համար գլորում է պաշտպանությունում գնդակը City-ն Արաքելյան շարժվեց առաջ դեպի Բուբան Կրկին Արաքելյան հետ է ուղարկում դեպի Խլղացյանը պաշտպանության կենտրոն գնդակը Խլղացյանն շատ հաջող նկատեց Նարեկ Սարգսյանինով միայնակ էր ու կատարեց այս փոխանցումը տեսեք ինչից կարող է City-ն վտանգավոր գրոհ կազմակերպել սկսելով պաշտպանությունից բայց այս իրավիճակում չստացվեց ու հիմա Chelsea պատասխանը տեսնենք բայց դանդաղեց Հակոբյանը Ճուխաջյանին հիմա ուղարկեց գնդակը Հարությունյան Նորից Հակոբյան Կա փոխանցում դեպի Ալավերդյանը Պողոսյանն է դիմավորում թիկունքից Ալավերդյանին, բայց հենց Ալավերդյանից էլ կարծես գնդակը այո այս իրավիճակում դուրս եկավ դաշտի սահմաններից ու եզից նետելու է Manchester City-ն Պողոսյան ու կա այո սա կանոնների խախտում էր անկասկած Ճուխաջյանը Հակեց Պողոսյանի առաջխաղացման ճանապարհը եւ ստանդարտ իրականացնի հիմա Manchester City-ն Կա մրցավարի Սուլիչը Խլղացյանն է գնդակի մոտ Երկար փոխանցում առաջ դեպի Բուբան, Բուբա մեկը պումով, բայց այստեղ
Ուժեղ ստացվեց Բուբայի փոխանցումը, Պողոսյանը տեղադրեց գնդակը, իսկ այստեղ ինչ է նշանակում մրցավարը, ոչինչ էլ չնշանակեց, այո դիպան, պայքարի մեջ դիպան միմյանց Նալբանդյանն ու Բուբան, բայց խաղի կանոնների խախտում մրցավարը չտեսավ այս իրավիճակում, հիմա գնդակը Սիթիի մոտը, Գաբրիելյան պահում է գնդակը, կատարում նույնիսկ փոխանցում, բայց արդեն ուժեղ ստացվեց այս փոխանցումը, Արությունյան Այո, իսկապես շատ անհաջող բախում տեսանք Նալբանդյանի եւ Բուբայի միջև, բայց ամեն դեպքում խաղի կանոնների խախտում այդպես էլ չնշանակվեց, քանի որ գնդակը մնաց Չելսիի ֆուտբոլիստերի մոտ, կարծես հենց Բուբան էր խախտել խաղի կանոնները։ Շուխաջյան Դեպի Պողոսյանը տեսեք, արդեն առաջացել է դարպասապա Պողոսյանը, վերջին գրոհներն են ընթանում խաղադաշտում, վերջին գրոհներից մեկն է իրականացնում Չելսին, Հարությունյան, գրոհ դեպի Տուգանայինի Մատույստեր Պողոսյանն է հեռացնում գնդակ ու անկյունային իրականացնի Չելսին։ Անկյունայինը տեսնենք ինչպես է իրականացնելու Չելսին, վերջին րոպեն մեկնարկած է հանդիպան ու տեսնենք Չելսի մոտ ստացվի խուսափել պարտությունից, թե Սիթին կվաստակի երթական 3 միավորը Սահակյանի գոլի շնորհիվ, այո նա դարձավ առայժմ հանդիպան միակ գոլի հեղինակը, հիմա փոփոխություն է կատարում թիմի ավակ Ժիայ Պապիկյան, այո Հակոբյանին վերադարձնելով խաղադաշտ փոխարինելով Չուխաջյանին, հասկանալի է այս փոփոխությունը, իհարկե բարձրահասակ է Հակոբյան ու անկյունային է իրականացնում Չելսի, Նալբանդյան եւս մեկ փոխանցում, բայց բավական ուժեղ ստացվեց այս փոխանցում ու իհարկե հիմա Սիթին այլևս չի շտապում, հիմա Սիթին փորձի այս ժամանակը ավարտին հասցնել Այո, փոփոխություն այս ընթացքում նաև Սիթիի կազմում Ալեն Սահակյանը հանդիպան միակ գոլի հեղինակը վերադառնում է խաղադաշտ, լքում է խաղադաշտը Բուբան Խլղացյան ուժեղ փոխանցում առաջ Հակոբյանն այստեղ առաջինն է դեպի Արմեն Ասատրյան ուղարկեց գնդակը երկար փոխանցում էլ Ասատրյանից Արսեն Ասատրյանին, բայց այստեղ Արտաշես Առաքելյանը վերահսկում էր պաշտպանության կենտրոնը Արությունյան Պողոսյանը հիմա էլ փակեց գնդակի ճանապարհը եզից կնետի Չելսին սա կարող է լինել հանդիպման վերջին գրոհը սա իհարկե կարող է լինել Չելսիի պարտությունից խուսափելու միակ շանսը այս խաղում վերջին գրոհի մասին եմ խոսում ու տեսնենք ինչպես կստացվի այս դրվագը Գրիգորյան բայց փոխարենը Արեգ Սարգսյանը տեսեք ինչ պայքար է մղում եւ Եթե նույնիսկ շահաստի գնդակին անկյունային կվաստակի այո Մանչեսթեր Սիթին այս իրավիճակում, այո այդպես էլ եղավ Գրիգորյանից դուրս եկավ գնդակը դաշտի սահմաններից ու անկյունայինը խաղարկում են շատ հանգիստ Սիթիի ֆուտբոլիստները Նարեկ Սարգսյան, Գաբրիելյան ու հիմա արդեն կարող էր կրկնապատկել միջև հանդիպման ավարտը Գաբրիելյանը Սիթիի առավելությունը եւ 2-0 ախտեր Սիթին, բայց հարվածը ստացվեց շեղությամբ ու սուլեց մրցավարը արդեն հանդիպումն ավարտված է 1-0 Ալեն Սահակյանի խփած գնդակը միակ դու որոշիչը դարձավ այս խաղում ու Սիթին վաստակում է երթական 3 միավորը Խաղային օրը այս հանդիպումով մեկնարկեց այս հանդիպումով ավարտվում է շնորհակալություն որ մեզ հետ եք բարի գիշեր ու ամենայն բարիք